Ես եմ շնորհակալ ձեզնից ձեր վերաբերմունքը։ Ապարանում էլ եմ տեսել։ Ասեցիք, որ նրանք Մի րոպե ճանապարհ տվեք։ Հələ մի րոպե, էլի մի հատ էքսպերիմենտը կլինի կարդամ հիմա, հա։ Շատ անձնական հարց չի որ։ Չէ։ Հələ մի հատ էքսպերիմենտ անենք, էլի։ Որովհետև հիմա ես անկեղծ ասեմ, հիմա Հասկանում եմ։ նամակները այնքան շատ են, ես անձամբ, ես ինչ պինդ եք կպցրել։ Դե մի հատ էքսպերիմենտ անենք։ Ամենակարևոր սկզբունքը կարճ է գրած։ Լավագույն նամակը կարճ նամակ է։ Բայց դուք ինձ էլ եք գրել։ Դուք ինձ էլ եք գրել։ Չէ, ձեզ չեմ գրել։ Ամեն դեպս օգնականներս այս հարցի մասին ինձ զեկուցել են։ Ես պարզաբանում եմ ստացել։ Ես այս հարցը գիտեմ։ Գիտեմ, ես պատասխան եմ ստացել, բայց պատասխանը չեմ կարող հիշել, բայց քննչականը գրել էր շատ կոնկրետ մի հարց։ Ես հիմա, այսինքն դուք որ համարը տվել եք, հետո օգնականները աշխատել են, հետո իրանք ինձ կարճ տեղեկանք են տալիս, թե, հա։ Ես այս հարցը գիտեմ, դիմել եք դուք։ Ապարանում դպրոցի բացման։ Հա, ես այս հարցը ինձ ծանոթ է։ Ուղարկում է դատախազություն, դատախազությունից ուղարկում է քննչական, իրանք չեն։ Իրավական հարց է, եղբայր։ Այնտեղ հարց կա, որը պետքա պարզաբանվի։ Ես չեմ կարող բանեմ, որովհետև իրանք փաստեր են պարզաբանում։ Ինչ որ բան եք բերել ձեզ հետ։ Չէ։ Հաստատ։ Այդտեղ ինչ որ հարց կար, ես այս հարցը գիտեմ։ Ես հիմա չեմ կարող նյուանսներ հիշեմ, բայց 40 անգամ եկել գնացել եմ, ոչ։ Բայց դատախազությունը ինձ հիմնավորումներ ա տվել եւ ես չեմ կարող բան անեմ։ Այսինքն ես եմ դրել, հիմա իրանք ամենայն հարգանքով, ես ոչ մեկի անմեղության կանխավարկածը չեմ կարող խախտեմ, բայց դատախազությունը պրետենզիաներ ունի ձեզ, պետք է այդ հարցը պարզաբանի։ Պարոն Քոչարյան, Ձեր ազգանունը ի՞նչ է։ Պարոն Խաչատրյան, ամենայն հարգանքով էլի, բայց ես չեմ կարող։ Չեմ կարող։ Բարև ձեզ։ Լավ եք։ Պարոն Փաշինյան, այդ քարտեզից ինձ էլ կարելի Հա, հաճույք։ Բարև ձեզ։ Փոքրիկ ջան, արի, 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 մի րոպե սպասի։ Ո՞վ ա նկարում։ Ձեր երկրին ազատություն եք բերել։ Այդ ազատություն պաշտպանեք։ Մենք ժողովուրդս մեղք ենք։ Դու խղճա մեզի, այդ ազատություն Հələ պաշտպանեք։ հետաքրքիր է։ Քանի տարեկան եք Քեզի դուք? հաղթանակ։ Քանի տարեկան։ 99 մոտ եմ, 99 մոտ։ տարեկան եմ։ Այս ֆենոմեն ա, ֆենոմեն ա։ Ձեր ազգանունը ի՞նչ ա։ Հա? Ձեր ազգանունը ի՞նչ ա։ Ազգանունը։ Ազգանուն Գալստյան, Արծրուն կամ Իշխան։ Մեռի Մոտ քեզի։ 90-ամյա, 90-ամյա մարդը մոտենում է եւ խոսում է ազատության մասին։ Դուք հասկանում եք, Ազատություն, դուք հասկանում եք սա ազատություն, ինչ արժեք է։ Դա ինչ արժեք է, որ 90-ամյա մարդը մոտենում է վարչապետին եւ խոսում է ազատության եւ ազատությունը պահպանելու անհրաժեշտության մասին։ Շնորհակալ եմ Սա իմ ձեզ։ մուրազ կատարվա, Մարտունուց եկել եմ, ես մի անգամ քեզ Շնորհակալ եմ, հայրիկ ջան։ Շնորհավորում, Շնորհակալ եմ։ Փաշինյան ջան։ Մի հատ քարտեզ տվեք։ Մի հատ կարմիր ավետարան ունիմ։ Մեռի քեզ, են ավետարան պահապան։ Գողացած։ Գողացած ձեռագիր ավետարանը։ Այդ ավետարանի համար չարչարում եմ, որ պիտի հայտնվի, չնայած թե գողեր գիտեմ, բայց չի հայտնաբերվում։ Ձեզնից գողացել են։ Մեզնից տնից դուր, ավետարանի դուր ջարդել են։ Այդ որ երբ։ 14 թվին, 14 թվից մինչև այսօր գողեր գիտեմ, բայց գործը չի բացարել։ Այդպիսի Գողեր, ուրա Գագիկը։ Մեռի քեզի, Փաշինյան ջան։ Շնորհակալ եմ, Իմ ազատություն մեզի, մեր ժողովրդի քո գլխավորությամբ։ Ազատություն մեր ժողովուրդին։ Աջան։ Հաթաթի պարոն Փաշինյանի։ Սիրենք ազատություն։ Պաշտպանենք մեր հարգելի երկրին ազատություն։ Անունդ ի՞նչ ա, մռութ ջան։ Թերեզա։ Որ խնդրում մի հատ է քարտեզ տաք մեր փոքրիկին։ Էս էլ ձեզ։ Շնորհակալ եմ։ Պարոն վարչապետ, Աջան։ կեցցե Հայաստանի Հանրապետությունը, Կեցցե։ կեցցե ընտրյալ մեր վարչապետը։ Նամակ եմ հանձնել ձեր օգնականին, Անձնական չէ, մի ամբողջ շենքի են վերաբերում։ Կարող է էլի էքսպերիմենտ անենք տեղում կարդանք։ Ուզում եք կարդացեք։ Գագիկ, մի հատ 90-ամյա մարդ կար, ասում է, տնից ավետարան են ինչ որ հին գողացել, ասում է, գիտի գողերն ովքեր են, բայց չի բացահայտվում։ Մի հատ քննչականին խնդրենք, թող հարցը ուշադիր նային, էլի։ Իսկ եթե կա, բեր։ Թաղապետն էլ կա ասլատի, 16 թաղամասի ամենապրոբլեմատիկ խնդիրն է սա։ Կիսակառույց շենքերի մասին է խոսքը։ Դավոյին ասա կա։ Նամակը։ Շատ կա, շատ Լավ, Գագիկ, լավ, երկար միջև գտնեք, կկարդանք հետո, շատ լավ։ Կարևորը հարգեմ ջան, հա ջան, ասեք։ Մենք մի հատ նախ լուսանկարվենք, եթե կարելի է իրար հետ։ Բայց էս պարտադիր էլի։ Շնորհակալություն։ Քարտեզ պիտի խնդրեմ ձեզնից։ Չնվիրեցի ձեզ։ Եվ